եթե քաղաքակիրթ երկրներում պարտադիր հսկվում է զարկերակային գերճնշումը, խուսափում ենք ինսուլտից, ինֆարկտից, եթե մենք կարողանում ենք կազմակերպել համապատասխան հետազոտությունները, բարդությունները կանխարգելելու համար, ապա այս կարգի դեմենցիաները չեն զարգանում։ Մենք զերծ ենք մնում սրանից, ինչը մեր մոտ ցավոք սրտի մեծ խնդիր է։ Բացի դրանից, այլ հիվանդություններով պայմանավորված դեմենցիաները եւս քիչ չեն։ Շաքարային դիաբետի ժամանակ կլինի, դիալիզով հիվանդների, երիկամային անբավարարությունով, քրոնիկական, այս բոլորը քայքայում են նյարդային հյուսվածքը։ Քայքայված նյարդային հյուսվածքի նշաններից մեկը լինելու է դեմենցիա։ Արդյոք կարելի է կանխարգելել անոթային դեմենցիան։ Միանշանակ այո, եւ այսօր մեր գլխավոր նպատակը, երբ որ հիվանդին բացատրում ես, որ եղբայր դու ունես արդեն խնդիր եւ մենք տեսնում ենք դու ունես միկրոանգիոպաթիա կամ գլխուղեղի բազմակի իշեմիկ լակունար օջախներ, հաջորդ քայլը լինելու է դեմենցիայի զարգացումը։ Դեղ պետք է խմես, դեղը ճնշում իջեցնողն է, կարգավորողն է, խոլեստերինի դեմն է, արյունը ջրիկացնողն է, պարտադիր։ Հիվանդը սովորաբար այսպես, բժիշկ ջան, քո խաթր մի շաբաթ դեղը խմեցի, լավ, մի ամիս խմեցի, հո ես հիվանդ չեմ, այսօր հիվանդ չես, այսօր դու 40 տարեկան ես, ճնշումդ 200-ը 120-ի վրա է, դեռ չես զարգացել մեծ ինսուլտ։ 50 տարեկանում, երբ որ արդեն անոթների կարծրացումը, խոլեստերինով պատված, խանգարված արյան հոսքը բերելու է տրոմբոգոյացման եւ բերելու է իշեմիկ ինսուլտի, արդեն լինելու է ուշ, որտեղ դրա հաջորդ քայլը բացի թուլությունից լինելու է դեմենցիա։ Ինչ եք կարծում, դրանով պիտի զբաղվի առաջնային օղակը, թե այնուամենայնիվ նեղ մասնագետը։ Դեմենցիայի խնդիրը մուլտիդիսցիպլինար է, մի հոգով չի լինելու ստեղ։ Պետք է լինի եւ ընտանեկան բժիշկը, որը պարտավոր է լինելու հսկել նրա վիտալ վիճակը, պետք է լինի նյարդաբանը, որը պարտավոր է լինելու հսկել նրա ուղեղի սնուցումը, զարգացումը եւ մնացածը։ Պետք է լինելու հոգեբուժը, որ կարիքի դեպքում ճիշտ կողմնորոշվի եւ այդ փսիխոտիկ փոփոխությունների վրա ազդի։ Պետք է լինելու սոցիալական աշխատողը, որ կարողանա կարգավորի եւ այլ եւ այլ։ Այսինքն մեկ մասնագետով մենք չենք ավարտվելու։ Ինչու եւ ոչ, օստեոպորոզն է այստեղ, վայրընկնելն է, փշրվելն է, եւս ավելի ծանր բեռ դառնալն է, հիվանդը չի գիտակցում, որ իրան չի կարելի այսպես անել, վայր է ընկնում, կոտրում է այդ կոնքազրային հոդը, նորմալ գիտակցության դեպքում նա գիտի խելոք, որ 40 օր պետք է պառկի, դեմենցիայով տատիկին կամ պապիկին արի բացատրի, որ դու 40 օր պետք է, ինքը մյուս կողքի վրա է ընկնում, կոտրում մյուս հոդը, եւ այդպիսի դեպքեր շատ ունենք։ Այսինքն, ամբողջ խնդիրը մենք պետք է տեսնենք թիմային աշխատանքի եւ մուլտիդիսցիպլինար մոտեցման մեջ։ Սարսափելի մեծ բեռը դեմենցիայով հիվանդի խնամքի սովորաբար ցիվիլիզացված երկրներում մնում է պետության, հասարակության վրա, ոչ թե ընտանիքի։ Ցավոք սրտի մեր երկրում առայժմ ընտանիքն է հոգս տանում, այդ ծանր բեռը տանում հիվանդի խնամքի, բուժման եւ մնացածը։ Թեման, որ քննարկվում է, թեման, որը բարձրաձայնվում է, հստակ մեծ խնդիր է։ Ոչ միայն առողջապահական, նաև սոցիալական իսկապես։ Ինչ է դեմենցիան, որոնք են այն գործոնները, որոնք նպաստում են այս հիվանդության ավելի վաղ ի հայտ գալուն։ Դեմենցիան հունական ծագում ունի, դեն բացառում ենք, չկա, մենթոս միտք, այսինքն մտքից դուրս։ Դա մի սարսափելի մեծ խումբ է հիվանդությունների, որի ժամանակ զարգանում է այս խնդիրը։ Երբ որ Ալցհեյմերի հիվանդության մասին ռադիոն, հեռուստատեսությունը ամեն օր սկսեցին խոսալ, թվում էր, թե այդ դեմենցիան միայն Ալցհեյմերի հիվանդությունն է, որ այդպես չէ, եւ Ալցհեյմերի հիվանդությունը դա մի մասն է դեմենցիա կոչյալ այդ ընդհանուր հասկացողությանը։ Դեմենցիան, թուլամտությունը զարգանում է բազմաթիվ նյարդաբանական, ավելին ասեմ, նեյրոդեգեներատիվ հիվանդությունների դեպքում։ Ալցհեյմերն էլ ենք հավանում նեյրոդեգեներատիվ, Պարկինսոնի հիվանդությունն էլ ենք համարում նեյրոդեգեներատիվ, եւ Պարկինսոնի հիվանդության ժամանակ, Պարկինսոն պլյուսերի ժամանակ զարգացող դեմենցիան ունենում է իր առանձնահատկությունները, կքննարկենք դա։ Ինչպես նաև կա անոթային դեմենցիա, երբ որ հիվանդը տանում է բազմաթիվ բազմակի ինսուլտներ, որոնց շնորհիվ նրա ուղեղի աշխատանքը խափանվում է եւ չի կարողանում մտածել, գործել, չի կարողանում ամենօրյա գործունեությունը կատարել եւ դա եւս ընթանում է դեմենցիայի համախտանիշով։ Այսինքն դեմենցիան ընդհանուր անվանումն է հիշողության խանգարումների, ամենօրյա գործունեության հավաքակնող մի բառ։ քանակը սարսափելի շատ է, եւ հիմնական պատճառը ինչի է շատանում ոչ միայն Հայաստանում, նաեւ ամբողջ աշխարհում, երևի թե նա է, որ մենք ավելի երկար ենք սկսել ապրել։ Հիվանդները այս հիվանդությամբ ավելի երիտասարդ տարիքում էին մահանում։ Ժամանակակից բժշկությունը թույլ է տալիս իրենց ապրել ոչ թե 60, 70, նաև 80, 90, 100։ Եվ ինչքան մենք ծերանում ենք, այնքան ավելանում է նեյրոդեգեներատիվ ախտահարումների քանակը, անխուսափելի ուղեղի ծերացման պրոցեսը, որի մի նշանն է լինելու է դեմենցիա։ Որպեսզի մենք ախտորոշենք դեմենցիա, մենք ունենք հստակ կրիտերիաներ դեմենցիան ախտորոշելու, անհրաժեշտ է, որ հիվանդը չանցնի այս թեստերը, չանի այս, չանի այն։ Ավելի հաճախ մենք տեսնում ենք փափուկ կոգնիտիվ դեֆիցիտ, mild cognitive impairment, որը ամբողջ աշխարհում առայժմ չի էլ համարվում որպես հիվանդություն, այսինքն նա չկա դասակարգումների հիվանդության անվանումների մեջ, չկա հիվանդություն, ուրեմն չկա բուժում։ Բայց mild cognitive impairment-ով, MCI-ով հիվանդների 12,5%-ը տարեկան դառնում են դեմենցիա։ Այսինքն 7 տարվա մեջ պարտադիր կդառնան դեմենցիայի տեսակներից մեկ, Ալցհեյմերի հիվանդությունը կլինի, թե այլ։ Տեսեք ինչ խնդիր է։ Մենք անտեսում ենք գիտակցելով այս հիվանդների մեծ քանակի առկայությունը, ռիսկերը, եւ սպասում ենք նրանց մոտ զարգանա արդեն այնպիսի վիճակ, զարգացած դեմենցիա, որ նրանք անունակ են սեփական անձը խնամելու, սեփական ֆունկցիաները կատարելու եւ նորից սկսում ենք քննարկել նրանց բուժման ձևերը, ինչը ազնիվ չէ։ Պարոն Մանվելյան, դուք դեմենցիայի տեսակները թվարկեցիք, ուզում եմ գանք Հայաստանին, ավելի շատ որ տեսակներն են հանդիպում, եթե այդպիսի վիճակագրություն ձեր գործունեության ընթացքում կամ վարել եք, կամ թեկուզ պատկերացում ունեք։ Շատ լավ հարց եք տալի, մի քիչ պատմական ակնարկ։ Երբ որ 16 թվին, 2006 2006 թվին վերադարձանք Հայաստան, պարզվեց Հայաստանում չկա Ալցհեյմերով հիվանդ։ Չկար, չէին ախտորոշվում։ Եվ միակ մարդը, որը զբաղվում էր Ալցհեյմերի գիտական հետազոտություններով, պրոֆեսոր Աղաջանովն էր, բիոքիմիկոսը, մեր շատ հարգված սիրելի, 80-ամյակներ, ստեղ չի Ամերիկայում է, շնորհավորենք իրեն, որտեղ մեծ գործ է արել, որպեսզի գոնե հետաքրքրություն այս խնդրին պահպանի։ Եվ սկսվեց մեր գործունեությունը, մենք շահեցինք պետական գրանտ, որի շնորհիվ 1 տարի հիշողության խանգարումներով հիվանդների համար անվճար կոնսուլտացիաներ էինք անում Մուրացան հիվանդանոցում։ Բազմաթիվ մարդիկ անցան այդ կաբինետով, մեր բժիշկները հերթապահում էին այնտեղ, տեստեր էին անցկացնում, եւ պատկերացրեք, ինչ խնդիր ունենք։ Անոթային դեմենցիան մեր մոտ պրակտիկորեն կեսն է կազմում Ալցհեյմերի։